Երբ Վենետիկի հանձնաժողովից 1-2 իրական բացահայտում արվեց 19 թվականին, 1-2 նկատողություն ստացավ այս իշխանությունը, Կառավարության ղեկավարը խորհրդարանում նույնիսկ Վենետիկի հանձնաժողովին մեղադրեց նախկինների հետ կապի մեջ. Սա մի հիվանդագին դրսևորում էր, ես չգիտեմ, դա թարգմանվել է, ինչպես է թարգմանվել, օրինակ, Բուքիքյոյն ինչպես են զեկուցել դա, կամ ինքը ոնց է ընկալել դա. Բայց դրանից հետո, եւ ինչ է ասել, հիմա դրանից հետո ես օրինակ ուշադիր հետևում եմ, դրանից հետո Վենետիկի հանձնաժողովը որևէ բացասական արձագանք Հայաստանում տեղի ունեցող որևէ իրավախախտման չի արձանագրել, ես չգիտեմ, Վենետիկի հանձնաժողովն էլ է վախեցած այս իշխանությունից, նրանք էլ վախենում ինչ-որ պատժամիջոց հիտակ հայտնվել, պարոն Չալաբյանի պես հայտնվել բանտում, հա, դա է իրանց խնդիրը. Քաղաքականություն է, սեր։ Եվ մի բան էլ, եւ դրանից հետո պարոն Արությունը կխոսի, եւ մի քանի այլ հերթագրվածներ ունենք։ Քրիստոսյանը երրորդ կուրսում է, հաշվում է Բուքիքյոյի մեդալի վրա բռնակի։ Այո, մի բան էլ, մի շատ կարևոր հանգամանք էլ, պարոն Իշխանյանը խոսեց աստորեն բռնի մահերի մասին, որոնք այս 4-4.5 տարիների ընթացքում արդեն տեղի են ունեցել, բայց պիտի հիշենք նաեւ օրինակ այն մահերը, կոնկրետ մեկը կարող ենք հիշել, Երևանի պետական համալսարանի նախկին ռեկտոր Ակադեմիայի թղթակից անդամ Արամ Սիմոնյանի, որը չգտնվելով կալանքի տակ, բայց սարսափելի հոգեբանական ճնշման ենթարկվելով իշխանական քարոշչա մեքենայի կողմից, ամենավերջին ստորացումների այլանդակ խեղ կատակությունների ենթարկվելով սկսած հենց առաջին օրվանից այս իշխանափոխության, այսինքն հնարավոր ամեն կերպ այս մարդուն հոգեբանական բռնության ենթարկելով նրան հասցրին մահվան ուղղակի, նրա արդեն իսկ արկա հիվանդությունները խորացան են, պես որ կոնկրետ պարոն Չալաբյանի եւ մեր մյուս քաղբանտարկյալների մասով ես վստահ եմ, նաեւ պաշտպանական խմբերը կասեն, ոչ միայն անհրաժեշտություն կա կալանքից ազատ արձակելու, այլև առհասարակ նրանց արդարացնելու, որովհետև ակնհայտ է, որ եւ այս քրգործով, եւ Տարոն Մանուկյանի գործ, Սարգսյանի եւ մյուսների գործով ընդհանրապես հանցակազմ չկա։ Ընդհանրապես այս խոսքը միայն նրանց կալանքից ազատ արձակելու մասին չէ։ Ինչպես էր Նիկոլ Փաշինյանը փորձում հասնել նրան, որ ի վերջո հասավ նրան, որ մի քանի ամիս առաջ Վճռաբեկի դատարանը նրան արդարացրեց։ Չէ, 4 տարի դրան անդրադարձ չկար, բայց մարտի 1-ի գործով նա 3.5-4 տարի շարունակ իբրև մեղադրյալ շարունակում էր պաշտոնավարել Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Մեկ էլ հանկարծ Վճռաբեկ դատարանը, որում գլխավոր դատախազի դիմումով, չէ՞, Վճռաբեկ դատարանը նրան արդարացրեց։ Մարդու իրանքը երբական դատարանի որոշումից հետո։ Հիմա մեր վերջնահարաբերական պետք է լինի, որ խոսքը դի, երկու խոսքը։